Բանավինյան, այսօր արդեն 5-րդ տորն է բռնկում է եղել, մասնակի էր ծավալը, հետո ծավալվեց ամբողջ պարագծով, երեք շատ դժվար աշխատեցինք, եղանակը թույլ չտվեց, մոբիլիզացված են ԵԱՍՄ ընկերության ամբողջ շարժակազմը, վարչական շրջանի ղեկավարների աջակցությամբ մասնավոր ընկերություններից տեխնիկա է եկել, շատ մեծ օգնություն ցուցաբերեց վերջի երկու օրը մեր ճարտարապետության քաղաքաշինության վերահսկողության վարչությունը, պարոն Ասատրյանը, բոլոր ուժերով ընդհանուր առմամբ մեծ քանակով տեխնիկա է բերված և փրկարար ծառայությունը, անձամբ պետն է եղել մեր հետ վերահսկել։ Այս պահին հրդաշիտման աշխատանքները ընթացքի մեջ են, ռեալ եթե գնահատենք, պարոն Ավինյան, դեռևս մեկ շաբաթ կպահանջի մեզնից ամբողջությամբ մարելու և ծուխը դադարեցնելու այդ տարածքից։ Հարցի հետագա վերահսկողության և քննարկման համար թույլ տվեք, պարոն Ավինյան, որոշ նկատառումներ ցավալվեմ, ձեր առանձին ներկայացնեմ և այսօր և հետ մենք քննարկենք մեր հետագա քայլերը։ Առաջնահերթ մեր խնդիրը կհամարեի, կառաջարկեի, որ մենք արագ ձեռնամուխ լինենք նոր աղբավայրի ծրագրի վերականգնման ընթացքին։ Մնացած հարցերի շուրջ թույլ տվեք ձեզ առանձին ներկայացնեմ խնդիրը և կազմակերպենք նեղ քննարկում։ Շնորհակալ եմ, պարոն Արեյան, նոր աղբավայրի կառուցման ծրագիրը այս պահի դրությամբ ընթացքի մեջ է, պարոն Կարոյան, ավելացնելու բան ունեք։ Պարոն Ավինյան, ինչպես ասեց պարոն Արեյանը, իրականում շատ մեծ ներուժ է կիրառվել և մեծաքանակ ռեսուրս է կիրառված այդ ուղղությամբ և աշխատանքները այս արդեն 4 օր անընդմեջ պարոն Արեյանը վերահսկողությամբ իրականացվում են և ինչպես նշեց պարոն Արեյանը, մաքսիմում դեռևի մի շաբաթվա ընթացքում աշխատանքները կիրականացվեն։ Սա առաջարկում եմ օրվա երկրորդ կեսը մի հատ շրջայց անենք միասին, այնտեղ տեղում ծանոթանանք, եթե հավելյալ ռեսուրսի կարիք կլինի, հասկանանք, որտեղից ենք ներգրավելու։ Ես գիտեմ, որ տարածքային կառավարման նախարարությունը նույնպես երեք եղավ աջակցություն նաև պարոն Հովանեսյանի միջոցով, նրանք էլ տեխնիկա ուղարկեցին, այսօր հսկողության տակ է, բայց ճիշտ է, այո, այսօր պատրաստ ենք։ Շնորհակալ եմ։